Տիկին Անդրեասյան, երկու հարց տամ ձեզ։ Առաջինը վերաբերվում է հանրակրթությանը։ Ասում եք 300 դպրոց, 500 մանկապարտեզ, ուզեմ հասկանամ ձեր պաշտոնավարման տարիներին, քանի դպրոց է Հայաստանում փակվել։ Հարցը ձեզ տալիս են, դուք ասում եք Հայաստանում դպրոց չի փակվել։ Ես ուզում եմ հստակ ասել, լավ, կա գյուղ, կա դպրոց, շենք, որտեղ երեխաները դաս են անում։ Հիմա գյուղը կա, շենքը կա, բայց այնտեղ երեխաները դաս չեն անում կամ չեն անելու։ Օրինակ Շիրակի մարզի Հողմիկ գյուղը։ Սեպտեմբերի 1-ից այդ շենքում երեխաները դաս չեն անելու։ Իրենց տեղափոխելու են երեխաներին բյուրակն, որը շուրջ 20 կիլոմետր հեռու է և կես ժամ գնալ գալ, ներողություն, մի ուղղությամբ գնալը։ Ուզեմ հասկանամ, այդպիսի քանի շենք դադարել է ըստ նպատակահարմարության օգտագործվել։ Եվ երկրորդ հարցը վերաբերվում է գիտությանը և կրթությանը։ 2019 թվականի ապրիլին Էկոնոմիկայի նախարարության կազմից 3 պետական ոչ առևտրային կազմակերպություն, գիտական ինստիտուտ, բանջարաբոստանային և տեխնիկական մշակաբույսերի գիտական կենտրոն, երկրագործության գիտական կենտրոն և սննդամթերքի անվտանգության ոլորտի ռիսկերի գնահատման և վերլուծության գիտական կենտրոն ՊՕԱԿ-ները վերակազմավորվեցին Փակ բաժնետիրական ընկերությունների և փոխանցվեցին Ագրարային համալսարանին։ Ես այդ որոշումը քննարկում էր դեռևս 18 թվականին, խիստ դեմ էի, Նիկոլ Փաշինյանը կողմ էր և դա հիմնավորում է նրանով, որ Ֆրեզնոյում համալսարանում ինքը տեսել է, որ համալսարանները ունեն գիտական կենտրոններ։ Ես կխնդրեի ձեզ հնարավորինս օբյեկտիվորեն չափելի ցուցանիշներով ասել այս 3 գիտական ինստիտուտների գործունեության արդյունավետությունը այս 6 տարիների ընթացքում ինչքանով է փոխվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ինչ վերաբերում է դպրոցներ փակելուն, ես կրկնեմ, մենք դպրոցներ չենք փակում, մենք կառուցում ենք նոր դպրոցներ, կառուցում ենք մեր երեխաների համար, ովքեր տարիներ շարունակ զրկված են եղել նորմալ կրթության հնարավորությունից։ Պարոն Խաչատրյան, դուք կարող եք մի շարք գյուղեր մատնանշել, ես ձեզ կարող եմ ասել պետությունը ինչքան ծախս է այսօր անում, որպեսզի այդ գյուղերում երեխաները կրթություն ստանան։ Եվ հետո մենք կարող ենք գնալ և տեսնել ինչ են ստանում իրականում երեխաները այդ դպրոցում, և հետո կարող են գնալ և տեսնել, քանի ընտանիք է այդ գյուղերից տեղափոխվում այլ բնակավայր, որ իրենց երեխան գնա նորմալ դպրոց։ Ի վերջո սա այն հարցն է, որը յուրաքանչյուր ընտանիքի հարց է։ Յուրաքանչյուր ընտանիք փորձում է իր երեխայի համար ընտրել լավագույն կրթությունը, որը իրեն հասանելի է։ Եվ այն ծրագիրը, որ մենք ենք իրականացնում, մեր յուրաքանչյուր քաղաքացու ասում է դու կարող ես ապրել այնտեղ, որտեղ ապրում ես, եւ քո բնակված վայրում քո երեխայի համար հասանելի կդառնա նույն որակի կրթությունը։ Այս փոփոխությունը դրա մասին է, եւ ես առաջարկում եմ չխեղաթյուրել դրա բովանդակությունը։ Ինչ վերաբերում է դպրոցական շենքերին, այն շենքերը, որ մենք կառուցում ենք, Շիրակի մարզից էիք խոսում, Արեգնադեմի դպրոց եմ ձեզ հրավիրում այցելեք, տեսնեք ինչ պայմաններ են դրա համար ստեղծված, եւ հետո ձեզ առաջարկում եմ, որ գնաք եւ դրանից 1 կիլոմետր հեռավորությամբ գտնվող գյուղի երեխաներին ասեք, ինչու իրենք չպիտի կարողանան հաճախել Արեգնադեմի դպրոցը։ Ու գիտեք ինչ տեղի կունենա։ Մի տարի հետո այդ մոտակա գյուղի բոլոր երեխաները, ովքեր ունեն հնարավորություն, իրենց իսկ միջոցներով կգնան այդ դպրոց, որտեղ յուրաքանչյուր ծնող ընտրելու է լավագույնը իր երեխայի համար, եւ մենք կառուցում ենք լավագույնը բոլոր երեխաների համար։ Ինչ վերաբերում է մնացած հարցերին, ճանապարհներ, տրանսպորտային միջոցներ, դրանք ծրագրի մաս են եւ դրանք լուծվելու են լավագույն եղանակով եւ ի դեպ սեպտեմբերից ձեր ասածը տեղի չի ունենալու ձեր նշած դպրոցում, այնպես որ խնդրում եմ տվյալները ճշտեք, հետո այդ մասին բարձրաձայնեք։ Ինչ վերաբերում է ուրեմն Ագրարային համալսարանին եւ դրան միավորված ուրեմն գիտահետազոտական կենտրոններին, սա մի մոդել է, որը հիմա դրված է բարձրագույն կրթության ռազմավարության հիմքում, առաջիկայում էլ բարձրագույն կրթության եւ գիտության օրենքը կքննարկենք, այդտեղ բուհերի եւ գիտահետազոտական կազմակերպությունների միավորման ամբողջ քաղաքականություն
կա, որը մենք հիմա խոշորացված մշակում ենք տարբեր միջազգային գործընկերների հետ, Ագրարային համալսարանի գիտական գործունեությունը կոնկրետ չափելի է։ Այնտեղ կան մի քանի կենտրոններ, որ շատ ակտիվ աշխատում են, եւ մենք քանի որ ներդրել ենք մոնիտորինգի էլեկտրոնային համակարգ, պիտի ձեզ առաջարկեմ գրավոր ուղարկեք ձեր հարցը եւ ձեր նշած 3 կենտրոնների գիտական գործունեության մասով շատ կոնկրետ պատասխան կստանաք։ Շնորհակալություն։ Արձագանք, համեցեք։ Կին Անդրեսյան, գիտեք, դուք շատ բան կարող եք ասել, իհարկե, բայց այս ֆորմատը ենթադրում է ասել մի բան, որը ուղղակի առնչվում է հարցին։ Ես ձեզ կոնկրետ հարց եմ տալիս։ Քանի շենք ձեր նախարարության եղած ժամանակ դադարել է գործել որպես դպրոց։ Հաշվելի, բնական թվերով հաշվելի։ Չունեք, ասեք չունեմ։ Մնացածը ինչ չի հետաքրքրում։ Ես տվեցի կոնկրետ հարց, ակնկալելով կոնկրետ պատասխան։ Մնացածը տրանսցենդենտալ սուբյեկտիվ իդեալիզմի բնագավառից է։ Երկրորդը, փաստորեն չունեք որևէ տեղեկություն այս 3 գիտական կենտրոնները ինչպես են գործում, բայց ես դες մի ուրիշ տեղեկություն տամ։ Վերջերս մի քանի շաբաթ առաջ, ուրեմն Համաշխարհային տնտեսական ֆորումը ռիսկերի գնահատում արեց։ Եվ Հայաստանը որպես բարձր ռիսկային գոտի։ Գիտեք, որոնք են հիմնական ռիսկերը։ Մասնագետների պակասը։ 22 թվականին օրինակ մասնագետների պակասը չէր դիտվում որպես ռիսկ։ Ձեր նախարար եղած ժամանակ մասնագետների պակասը դարձավ ռիսկ։ Մնացածը գեղեցիկ շարահյուսությունը։ Շնորհակալություն։ Խաչատրյան, դուք ազատ եք ձեր հարցերը ձևակերպել, տրանսցենդենտալ սուբյեկտիվ իրողություններից առաջարկում եմ չխոսել, ես փիլիսոփայության ֆակուլտետն եմ ավարտել, կարող ենք շատ երկար խոսել այդ մասին, մասնագետների պակասի խնդիր մեր երկիրը ունեցել է շատ երկար ժամանակ։ Ես ձեզ կբերեմ ուրիշ զեկույցներ, որ դուք կարող եք կարդալ, պարոն Խաչատրյան, ես ոլորտում շատ երկար եմ աշխատում, զեկույցներ կան, որոնց գրելուն ինքս եմ մասնակցել, բացեք գնացեք, կարդացեք 2011-12 թվականների աշխատուժի գնահատման զեկույցները, կարդացեք ոսկերչության, գյուղատնտեսության մյուս ոլորտներում մենք ինչ պակաս ենք ունեցել մասնագետների, հետո եկեք զրուցենք, շնորհակալություն։